Էկվադորի արտգործնախարար Ռիկարդո Պատինոն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից խնդրել է բրիտանական իշխանություններից, որ թույլ տան Վիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժին Լոնդոնից տեղափոխվել Էկվադոր։ Ինքը Ասանժը տեսակապի միջոցով նույնպես ելույթ է ունեցել գլխավոր ասամբլեայի ներկայացուցիչների առջև, սակայն նա խոսել է ոչ թե սեփական ճակատագրից, այլ անդրադարձել Վիկիլիքսի աղբյուրներից մեկին, ամերիկացի Մերլի Մենինգին, ում գաղտնի տեղեկություններ հրապարակելու համար մահապատիժ է սպառնում։